Պարոն Մնացականյան, եթե չեմ սխալվում, նախկինում մենք նույնիսկ դեսպանատներ ենք ունեցել, որ համարյա որևէ պետական ֆինանսավորում չեն ունեցել։ Համեն դեպս ես խորհրդարանական քննարկումներից հիշում եմ այդպիսի իրավիճակներ, եւ պետք է խոստովանել, որ դա կամ այդպիսի, կամ դրան մոտ իրավիճակներ ունեցել ենք, ճիշտ է։ Այո, ունեցել ենք, եւ հենց այդ հանգամանքներն են, որի հայտ են բերել այս խնդիրը, որը պահանջում է լրացուցիչ ֆինանսավորում։ Մենք սկզբունքորեն ուղղակի պետականացնում ենք պետական ծառայությունը, որը դիվանագիտական ծառայությունն է այս։ Շատ լավ, եւ դա պետք է խոստովանել, որ բավական տարօրինակ իրավիճակ է, որովհետեւ տպավորություն է ստեղծվում, որ երբեմն եղել են իրավիճակներ, երբ որ գոյություն են ունեցել սեփական դեսպանատներ, այսինքն ինչ որտեղ ամբողջ դեսպանատներ, որտեղ նույնիսկ գույքը եւ ամեն ինչը պատկանում է մի կոնկրետ մարդու, բայց նրանք հանդես են գալիս պետության անունից եւ պետական ֆինանսավորում չկա, սա ըստ էության շատ տարօրինակ իրավիճակ է, անկախ դրանից, թե ով է դեսպանը, եւ բազմաթիվ հարցեր է ծագում, եւ կարծում եմ, որ այդ բազմաթիվ հարցերին պատասխանները գտնելը նաեւ օրակարգային է այսօր Հայաստանի Հանրապետության համար։